İşxanakan patgamı vor. Maria Karapetyan'ı nakhorein andradartsav Hayedein. Kam inchpes irenk en asum, dashnaktsakan matatsoghutyana. Yev nshets, vor Hayeden ir safakan yerevakaytsyan mech petutyana zugel verapetakan karuts'e. Nranq da hamarmen hamaskayin. Srants Hayede vorosh antamneri mot arachanumes gasoghutyun. Te irenkan mogakan azgayini karogh en shorjantsel samnadrut'una. Inch vor biroyum kam khorortum, aran zhorti kvyarkutyan, kaysnel voroshumner ashkharatsped hay zhoghvorti anunits. Թեպետ հայ ժողովրդի անունից, հայ ժողովրդի տիկունքում որոշումներ կայացնող մի մարդու գիտենք, որ նա իսպայն Մարիա Կարապետյանի թիմի ղեկավարն է, բայց ամեն դեպքում Մարիա Կարապետյանի ելույթը ողջունվեց իշխանական տարբեր պատգամավորների կողմից։ Այդ ելույթում միդեպ թիրախավորված էր ոչ միայն Հայդեն, այլև մեր ավանդույթները ու հայ առաքելական եկեղեցին։ Հայդը հեմ կենտրոնական վարչության նախագահ Կոս Սարգսյանը այն կարծիքին է, որ և Մարիա Կարապետյանի և իշխանության մյուս ներկայացուցիչների նման արտահայտությունները Հայդեի մասին վկայում են, որ դաշնակցությունը ճիշտ է աշխատում։ Հայդեն ուղղակի ծնվել է մեր ժողովրդի միջից և գործում է հանուն հայ ժողովրդի ազգային շահերի։ Մարիա Կարապետյան անգրագետ է, նա կարող է ակադաշնակցական լինել, թեմ լինել դաշնակցական գաղափարներին, բայց գոնե Հայաստանի ԱԺ պատգամավոր լինելով պետք է ծանոթ լինի դաշնակցությանը։ Դաշնակցության 132 տարվա պատմությունը սոս դաշնակցության և դաշնակցականների պատմությունը չէ, ուզեք թե ոչ, թեմ լինեք թե կողմ, հայ ժողովրդի պատմության մի հատվածն է, սկսած վիդեական շարժումից, առաջին հանրապետությունից, Սփյուռքին կազմակերպելուց մինչև Արցախյան ազատամարտ և մեր օրեր։ Այո, ունեցել ենք թերություններ, աստողումներ, չի կարող գործողություն ծավալող, բովանդակություն ունեցող կենսնակուժը չունենալ թերություններ, բայց պատմության մեջ վստահաբար կարձանագրվի, թե Մարիա Կարապետյաններն են հայ ժողովրդին վնաս հասցրել և դավաճանական քայլեր կատարել, թե դաշնակցությունը։ Դաշնակցությանը նմանատիպ ձևով թիրախավորում են Մարիա Կարապետյանները և Թուրքիան։ R68 TV ռևի հաղորդման ընթացքում ասաց նա. Հարցին, ճայրով երթին ընդառաջ, նման թիրախավորումները ինչի մասին են հուշում, անհանգիստ են իշխանությունները։ Միանշանակ, երբ ամբողջ իշխանական քարոշչությունը վերևից ներքև մեկ օճակով թիրախավորեց այն երիտասարդին, որն Ադրբեջանի դրոշով վառեց, շատ հետաքրքիր էր և շատ կարևոր բան տեղի ունեցավ, կրկին տեղի ունեցավ լյուստրացիա և շատ ծծուն երևաց, թե իշխանականները որքան վատ զգացին դրանից, կարող էր 1-2 պաշտոնյա զուտ միջազգային հանրության և գլխավոր կազմակերպիչներին ցույց տալ, որ սա մեր պետական քաղաքականությունը չէ, միգուցե նորմալ լիներ, բայց երբ ֆեյքերով իրենց ամբողջ քարոշչությունը վանդրադարձել են դրան, վաղը լինելու է ջահերով երթը, և իրենց այս թիրախավորումը խոսում է այն մասին, որ դաշնակցությունը կատարում է մի միջոցառում, որ մեծ հաշվով Հայաստանում տեղի ունեցող ամենամեծ հակաթուրքական ակցիան է, ամենամեծ հակաթուրքական գործողությունն է, և նորմալ իշխանությունների դեպքում, թեկուզ ոչ հրապարակային, պետք է ուղղորդեին մարդկանց գնալ և մասնակցել։ Նա նկատեց, Թուրքիան և 44-օրյա պատերազմից հետո, նաև Ադրբեջանի դրոշն այրելը քաղաքական ակցիա է, մենք ցույց ենք տալիս, որ կան մարդիկ, որոնք այս իրականությանը չեն համակերպելու, կալու է մի օր, երբ հատուցում լինի, եթե իրենց համար դա երազ է, և իրենք ապրում են այսօրով, ու թանգերշի կուտելու համար, մեզ համար այդպես չէ, մենք մեր նպատակներից և ճանապարհից չենք շեղվելու, հայ ժողովրդը եթե կա այսօր, դա միայն ու միայն պայքարի արդյունքում է։ Թուրքիան աջակցում էր Ադրբեջանին օկուպացված տարածքների ազատագրման հարցում, իսկ թուրքական ընդդիմությունը բացասաբար է գնահատում այդ փաստը։ Այս մասին հայտարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Մեր ժողովուրդը թույլ չի տա, որ նրանք, ովքեր ասում են, ցավոք մենք աջակցել ենք Ադրբեջանին, քան իշխանության, ասել է Չավուշօղլուն։ Միաժամանակ թուրք նախարարը հիշեցրել է, որ Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի ժամանակ առաջինը օգնության են հասել ադրբեջանցի փրկարարները և վերջինը հեռացել են։ Աղետալի վիճակ է, ամբողջ Չիկաղի արգելոցն այլևս կարգավիճակով չի համապատասխանում արգելոցին։ Հրապարակի զրույցում ասաց Էկոմեդիա լրագրողական ցանցի համահիմնադիր լրագրող Նարինե Կիրակոսյանը։ Նա նկատել է, որ Չիկաղի արգելոցի Ադրբեջանի եսկողության տակ գտնվող հատվածում մեծածավալ հատումներ են իրականացվել, թանկարժեք ծառեր են ոչնչացվել, և դա երևում է անգամ անզեն աչքով, Սյունիքի մի շարք հատվածներից։ Մի քանի հազար հեկտար փորված է, չգիտեմ, թշնամու կողմից։ Վերածվել է անտառը, այդ անտառի ամեն մի ծառը 200 տարեկան, 100 տարեկան կաղնիներ են, շատ թանկարժեք ծառեր, ծառերը չկային, հատված են նաև այնտեղ, որտեղ հող փորված չէր, այս գործողությունները կատարվել են մասնագիտական ձևով, այսինքն հաստաբուն ծառերը կտրվել են, հավանական է վաճառվել են, շատ թանկ են այդպիսի կաղնիները, շատ բարձր արժեք ունեն, այստեղ հստակ դրվել է բիզնես, օգտվել են պատերազմական վիճակից և ոչնչացվել են թանկարժեք տեսակի ծառերը, դա մի քանի միլիոն դոլարի ասնող թվեր են, քանի որ ինվենտարիզացիա իարքե չի արվել և գործողությունները մենք չեն կարող հստակ օբյեկտիվ գնահատել, ես կարող եմ ասել, որ եթե մի քանի հազար հեկտար անտառ է հատվում, պատկերացրեք թե ինչ իրավիճակ է այնտեղ։ Բացի այդ, մենք ոչնչացնում ենք նաև Հայաստանի թոքերը, քանի որ Սյունիքը նաև ոտ մակրող ծառեր ունի, դա ասեղնատերևներն են, ասաց Կիրակոսյանը։ Իսկ ասեղնատերևները ֆիլտրում են օդը, Շիկողի արգելոցում մեծ տեխնիկայի աշխատել, հիմնականում ադրբեջանական կողմում դեպի քաշաթաղ, ադրբեջանցների կողմից օկուպացված տարածքներում, հայկական կողմի վերահսկողության տակ մնացած անտառի հատվածում ծառերը ոչնչացված են, սակայն բերի շերտ են հանել, նոր ճանապարհներ են կառուցել,
İşխանությունները ասում են, որ այլ ընտրանք չկար, բայց ամեն դեպքում փաստը պետք է արձանագրել, որ մենք իսկապես զրկվել ենք մեր կուսական անտառների շատ զգալի մասից։ Ինչու հայաստանակությունը այս մասին չի խոսում։ Ոչ ոքի չեմ ուզում մեղադրել, օգնել եմ այդ մեղադրանքներից։ Մեկ է, ոչինչ չեն անի, մարդիկ կամ դեպրեսիայի մեջ են, կամ ուղղակի հասկացել են, գրանտներով կամ դրսի փողերով, ուղղակի չեն ուզում իրենց հասարակական պատկը կատարել։ Դրա համար մենք ունենք նկարագիր Երբ Բերձորի, կամ այսպես ասած Լաչինի միջանցքը փակել են կեղծ ադրբեջանցի էկոլոգները, իսկ մենք չենք գնացել ու չենք փակել։ Չենք լուսաբանում աշխարհի համար, թե մեր անտառները ոնց են ոչնչացրել, այն էլ այնպես են ոչնչացրել, որ տեզերքից կարող ես դա տեսնել, շեշտեց Կիրակոսյանը։ Նրա գրողը կարևորեց, որ գլոբալ ձևով պատկերացնելու համար, թե ինչ է կատարվում երազխից սկսած, Արարատյան դաշտավայրից դեպի Լեռնահայաստան, Վայոց ձոր, Արարատի մարզից դեպի Սյունիք, բնակավայրերը դարձել են փոքրիկ կղզյակներ, որոնք միավորված են փոքրիկ տելիկի նման ճանապարհով, իսկ շուրջ բոլորը թշնամու զորքերն են, թշնամու դիտակետերն են ու շատ տեսանելի։ Մինչ ապրիլի 18-ին ԱԺՄ Նիկոլ Փաշինյանը շարունակում էր, այսպես ասած, զրոցնել Արցախի ինքնորոշման իրավունքը։ Նախկին իշխանությունների օրոք բանակցված Մադրիդյան փաստաթուղթը ներկայացնելով Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու տրամաբանության շրջանակում եւ կրկին փորձելով ապացուցել, որ նախկին իշխանություններն են այդ փաստաթուղթով ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, պարզապես չեն բարձրացնել այդ մասին։ Իլհամ Ալիևը նոր վերջնագիր ներկայացրեց Փաշինյանին։ Թշնամի երկրի ղեկավար Ալիևին փաստորեն չի բավարարում այն, ինչ անում են Նիկոլ Փաշինյանը ու նրա իշխանության ներկայացուցիչները, արդեն տարիներ շարունակ իրենց գրեթե բոլոր հրապարակային ելույթներում։ ԱԺՄ Նիկոլ Փաշինյանը մի շարք տարօրինակ նոր հայտարարություններ եւս արեց, նշելով, թե ինքը չի բանակցել, ավելին, չասրել բանակցել, թերևս մոռանալով միջ պատերազմյան Դուշանբեի պայմանավորվածությունների, Դուշանբե Պլյուսի, 2020 թվականի փետրվարին, իր կողմից ազդարարված Մյունխենյան սկզբունքների եւ իր բազմաթիվ հրապարակային հակասական քննադատված ելույթների մասին, որոնք որևէ պարագայում չի կարելի դիտարկել բանակցային գործընթացից դուրս, չտալով հստակ պատասխան արցախցիների ինքնորոշման իրավունքի վերաբերյալ։ Փաշինյանը ԱԺՄ նաև պնդեց, որ լեգա ադրբեջանցիները եւս պետք է որոշեն, որովհետեւ նրանք են ինքնորոշման սուբյեկտ։ ԱԺՄ Փաշինյանը նաև խոստովանեց, որ իր համար արցախյան հիմնախնդիրը շիլաշփոթ է, որն իբրև թե ավելի խորը շիլաշփոթ է սարքել Հայաստանի ԱԳ նախին նախարար Վարդան Օսկանյանը ադրդյան սկզբունքներով։ Փաշինյանը, ով նախկինում գլուխեր գովում, 2018 թվականի հուլիսին Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ այդ թեմայով հանդիպմանը որևէ նոր բան չի իմացել եւ առաջին նախագահից չի ստացել որևէ տեղեկատվություն, որն իրեն հայտնի չէր։ ԱԺՄ սկսեց քննադատել իրեն դիմախոսներին նրա համար, որ իբրև թե իրեն չեն հանդիպել, օրդներ չեն տվել, ինչը եւս չի համապատասխանում իրականությանը, քանի որ եղել է թե Լևոն Տեր-Պետրոսյանի հանդիպման նախաձեռնությունը, թե հրապարակային բազմաթիվ ելույթներ նախկինում բանակցությունների ներգրաված գործիչների կողմից։ ԱԳ նախին նախարար Վարդան Օսկանյանը, ով առանցքային ֆիգուր է Մադրիդյան սկզբունքների փաստաթղթի կազման գործընթացում, երեք պատասխանեց Փաշինյանին ասելով, որ Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչել չճանաչելու հարցում Մադրիդյան փաստաթղթում ասում է ճիշտ հակառակ այն բանի, ինչ Փաշինյանը ասում։ Նա հիշեցրեց, որ փաստաթղթը հասանելի է, յուրաքանչյուր ոք կարող է այն կարդալ, սակայն հասարակության լայն շերտերի համար նա բացատրեց որոշ հանգամանքներ։ Ըստ Օսկանյանի, այդ փաստաթղթը ամնախագահների կողմից ներկայացնելով որպես իրենց առաջարկություն եւ Ադրբեջանը դա ընդունելով որպես բանակցությունների հիմք, են ճանաչել են, որ լեգան Ադրբեջանի մաս չէ եւ լեգա ժողովրդի ճակատագիրը պետք է որոշի հանրակրվեի միջոցով։ Օսկանյանը ասաց, որ փաստաթուղթը մի քանի կարևոր բաղադրիչներ է բառնակում։ Առաջինը դա հանրակրվեն է, որ լեգա ժողովրդը պետք է անցկացներ եւ որոշեր իր ճակատագիրը։ Այնտեղ թվական չկար, կոնկրետացում չկար, պարզապես սկզբունքներ ֆիքսվում, բոլորը հասկանում էին, որ դա կարող է որոշ ժամանակ հետո տեղի ունենալ։ Դրա համար կար երկրորդ կարևոր բաղադրիչը՝ միջանկյալ կարգավիճակը։ Դա այդ օրերին լեգայի դեֆակտո անկախ կարգավիճակի օրինականացումն էր, դրան դեյուրը հիմք տալը։ Միջանկյալ կարգավիճակը պետք է ճանաչեր ողջ աշխարհը, ներառյալ Ադրբեջանը, Թուրքիան եւ բոլորը։